Վանացայնեն բարև ձեզ հարգելի ունկնդիրներ։ Մարալ երթայնի հաղորդավար Ժորժինան ձեզ հետ են լիբանանահայ խմբերգային արվեստը հայդակրով։ Այսօր պիտի սկսենք ներկայացնել Արմիս երգչախումբը եւ իր խմբավարները։ Առաջին հերթին պիտի անդրադառնանք խմբավարներ Վաչե Բարսումյանի եւ Ներսես Բալաբանյանի։ Հայդակրի ընթացքին պիտի ունկնդրենք երգեր կատարողությամբ Արմիս երգչախումբին։ Հայ ավետարանական Արմիս երգչախումբը գհիմնվի 1981-ին Մերձավոր Արևելքի հայ ավետարանական եկեղեցիներու միության քրիստոնեական չանից գործադիր մարմնի նախաձեռնությամբ։ Երգչախումբին գդրվի Արմիս անունը արի քնահատանք վերաբադվելի Արմենակ Միսիրյանի Փեղուն կյանքին, որ կհատկանշվի արվեստագետին երադաղանդ գործունեությամբ որպես քնահատված նկարիչ, բանաստեղծ եւ երաժիշտ։ Լիբանանի աննպաստ քաղաքական պայմաններու մեջ, երբ որոշ հանդարտություն կդիրե, Արմիս երգչախումբը կգազմվի առավելաբար Բեյրութ քաղաքի 4 հայ ավետարանական եկեղեցիներու չանիցականները, երկրորդական վարժարաններու, պարսակույն գարկերու եւ համալսարանական ուսանողները, ոչ արհեստավարժ երկողները, որոնք դասական գրոնական երաժշտության հանդեպ սեր ու գնահատանք կդածեն։ Հայ ավետարանական Արմիս երգչախումբին առաքելությունն է գազմել որակավոր միացյալ երգչախումբը, որուն ջամփով Աստված կփարավորվի, գզարկանան հոգևոր եկեղեցական երաժշտական հայդակիրները, հայ ավետարանական եկեղեցիներու միության տաշտի մեջ եւ այլուր, հայ երդասարտներու մեջ կսերմանվի սերը երաժշտության հանդեպ, նաեւ գզարկանան երկելու կարողականությունն ու ջաշակը։ Մայիս 2001-ին սկսել երգչախումբին աշխատանքներուն կդնորինե Մերձավոր Արևելքի հայ ավետարանական եկեղեցիներու միության նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ կազմված Արմիս մշակութային հանձնախումբը։ Վաչե Բարսումյան Երգչախումբին առաջին գեղարվեստական ղեկավարը կդառնա երդասարտ խմբավար Վաչե Բարսումյան, որ մասնակցած եւ վկայված է որպես երգչախումբի ղեկավար եւ երգիչ Princeton-ի Westminster Choir College, New Jersey համալսարանեն։ Ան արդեն հարուճան ցանոթ էր իբրև ղեկավարը իր խմբավարական կարողությամբ 1977-ին հիմնած համասկայնի ծնծղամ անկապատանեկան երգչախումբին։ Հայ ավետարանական եկեղեցիներու չանից ընկերակցության նորաստեղծ Արմիս երգչախումբը ամիսներ շարունակ կպատրաստվի իր ընտրանիք համերգը տալու 1981-ի ապրիլի առաջին շաբաթը։ Վաչե Բարսումյան Արմիս երգչախումբի 38 անդամները կմարզե, կսորվեցնե սոլֆեջ, թեորի եւ ցանամարզություն, շաբաթական 2 փորձերու ընթացքին, շաբաթ եւ գիրագի հետ միջոները։ Երկու ժամ դեպողությամբ յուրաքանչյուր փորձ կսկսի ֆիզիկական մարզանքով, ապա կշարունակվի ցայնամարզությամբ, որ մեծ յուրաքանչյուր խումբ սոպրանո, ալտո, տենոր եւ բաս առանցին նոտաները կգարտան չափով, այս բոլոր նախապատրաստական աշխատանքեն յետք է, որ անոնք կսկսին երգել սորվիլ։ Վաչե Բարսումյան կհավատա, թե 30 փորձ բավարար է ամբողջովին նոր հայդակիրը պատրաստելու համար։ Անգսորվեցնե գլխացային երգել եւ կբահանջե երկողներեն գլխացային երգել։ Արմիս երգչախումբի ստեղծման առաջին օրեն մինչև օրս խումբին անդամակցած Ռիմա Չոլակյան կվգայե։ Վաչե Բարսումյան փորձերու ընթացքին կստեղծեր ուրախ եւ հանգիստ մթնոլորտը։ Երկողները փորձի գուկային հաջիկով, ուրախությամբ եւ առանց կանգադելու, հագարականոր որ երկար էին փորձի ժամերը։ Անհամբերությամբ կսորվեցներ խումբերուն բաժինները, գիտնալով, որ շատ քիչ թիվով երկողներ նոտա կգարտային։ Վաչե Բարսումյան բծախնդրոն աշխատեցավ Արմիս երգչախումբին հետ եւ այս պատճառով երգչախումբը փեն բարձրացավ ինքնավստահ։ Այդ պատերազմական օրերուն երդասարտները սպաղած չէին ներկա օրերուն նման, անոնք փորձի գուկային մեծ հաջիկով։ Հստակ էր թե այդ օրերուն պատրաստական եւ նվիրյալ հոգին գիշխեր ամեն մեկ անհատի մեջ։ 4-5 ամիս փորձ ընելը յետ Լիբանանի պատերազմը գվերսկսի, ուստի երգչախումբին փորձերը կտատրին եւ անգարելի գլա ելույթ ունենալ։ Քաղաքի մեջ շատ մայրցերնակներ գեդացկվին քաղաքական անցուկ վիճակին պատճառով։ Հազիվ կխաղաղի երկրի մթնոլորտը փորձեր գվերսկսին եւ ապրիլի ծրագրված համերգը տեղի կունենա գիրագի 6 սեպտեմբեր 1981-ին գեսորը հետ ժամը 4-ին ամերիկյան համալսարանի չապելի մեջ եւ նույն համերգը կգրկնվի գիրագի 13 դեկտեմբերին Մոլլասալի հանդիսասրահի մեջ։ Այս անտրանիկ համերգը նվիրված էր քրիստոնեական չանից գործադիր ընկերակցության 100-ամյակին եւ երկու բաժիններով հայդակիրը կպագանար սրբազան երաժշտության հայ թե միջազգային հորինողներու Գոմիդասի, Եգմալյանի, Տալլիսի, Ռոսինիի, Ֆորեի եւ Վիվալդիի գործերեն։
Հայդակրի առաջին բաժնով երգչախումբը Վաչե Բարսումյանի խմբավարությամբ կմեկնաբանի Ռոսինի Քիրիե, Եգբալյան Սուրբ, Գոմիդաս երգչրոշնեկի եւ Չրոհնյաց շարագան։ Աբա երգչախումբի արագան գազմը կգադարե Մեսրոպ Մաշտոց 3 աբաշխարության շարագաններ Անգանիմ Արաչիկո, Ողորմյա ինձ Աստված, Ողորմյա ինձ Աստված, Գոմիդաս երգ գիշերային ժամու, Տալիս Օնատա Լուքս Դելումինե։ Հայդակիրը կշարունակվի հյուր մենեկչուհի Լեյլա Սալիբիի մեներկներով Նարեգացի Մեղեթի Հարության, Գունո Ավե Մարիա եւ Ֆորե Քիրիե եւ Անհուս Դիե ընկերակցությամբ երգչախումբի իքական գազմին։ Աբա երգչախումբը կգադարե Փերի Ով հոգվույս սիրո Քրիստոս, Մկրեհեն Բոնար Ալելույա Վասն Խաչին, Ömüryan Խաչիտ Արչև եւ Արմիս Աղոթք Դերունական։ Հարկ եղած դեղեր երգչախումբին տաշնակի վերագընկերակցի Սևան Քարջյան եւ երգոհոնի վրա Անի Սարաֆյան։ Համերգի երկրորդ բաժնով երգչախումբը կներկայացնե Վիվալդի Գլորիա 12 մասեր է փակացած հանրազանոց սրբազան կորձը, որում մեջի զուգերքը կգադարեն Նայրի Քարջյան եւ Արլետ Հովսեփյան, իսկ երեք մեներկները Լեյլա Սալիբի, Արլետ Հովսեփյան։ Այս երկրորդ բաժնի ընթացքին երգչախումբին կընկերանա 17 անդամներ է փակացած Սենեգային նվագախումբ։ Այս անցանիկ համերգներու մասին Չանասերի թղթագիծը կգրե։ Բարոն Վաչե իր մե անգալվածը ցերնհասորեն եւ խիստ կովերի գերբով գդարեց եւ ծրագիրը բսակվեցավ մեծ հաջողությամբ, արժանանալով հարության քնահանդանքին։ Գարկ երաժիշտներ հիացումով արտահայտված են այս խումբի գդարած կորձի մասին։ Քնահատելի է ղեկավարին համբերադար աշխատանքը սորվեցնելու եւ մարզելու մեջ։ Ան արժեցուց երաշտանոցի իր դիտոսը, կովելի երգչախումբի անդամներուն զողողությունը, ստացած վարժությունը եւ հաջող գդարողությունը, միապերան անուշ, ներտաշնակ եւ ճշգրիտ երկեցողությունը։ Փապակելի է որ այս կամ նման խումբը աբակային դարձյալ նման ծերնակներ ունենա։
Արմիս երգչախումբը խմբավարությամբ Վաչե Բարսումյանի հանդես կուկա նաև Հալեբի հայ ավետարանական Էմանուել եկեղեցվո մեջ 3 հունվար 1982-ին։ Հալեբի համերգին ընթացքին հյուր մենագադարի մեներկներ կգադարեն երգչախումբի անդամուիներեն Այրիկ Արջյան եւ Արլետ Հովսեփյան։ Հալեբի հայ ավետարանական եկեղեցիներու ընտանիքները ազնվապար կփանան իրենց դուները եւ գոհրընկալեն երկողները իրենց դուներու մեջ գիշերելու։ Վաչե Բարսումյան աբագընտլայն է իր երաշտական երգչախմբային կորձնեությունը Բեյրութի օդա շրջանակներու մեջ։ Այսպես անհրավեր կստանա ղեկավարելու Ալվարեզ Բուլոսի Beirut Orpheus Choir երգչախումբը։ 1953-ին հիմնված այս երգչախումբը, որ բացած էր իր հիմնադիր խմբավարին Ալվարեզ Բուլոսի այս աշխարհին անժամանակ մեկդումով։ Սուրբ Ծննդյան համերգը ծնված խումբի երջանկահի հիշադակ խմբավարի հիշադակին դեղի կունենա 16 եւ 17 դեկտեմբեր 1982-ին Assembly Hall-ի մեջ։ Վաչե Բարսումյանի ղեկավարությամբ 35 հոգինոց երգչախումբը հայդակրի առաջին մասով կներկայացնե Բախի, Վիկտորիայի եւ Հենդելի սրբազան կորձերեն եւ Մոցարտի Coronation մասը 6 բաժիններ է բաղկացած։ Համերգի երկրորդ բաժնով երգչախումբը կգադարե ծննդյան հատուկ երգեր եւ համերգը իր ավարտին կհասնի Հենդելի նշանավոր մեսիային խմբերքներով եւ ալելույայով։ Դարձյալ 22 դեկտեմբեր 1982-ին Հայգազյան կոլեջը կգազմագերբե ծննդյան համերգը իր երաժշտության տասախոսին Վաչե Բարսումյանի ղեկավարությամբ եւ կոլեջի երգչախումբին ու մեներկիչներու մասնակցությամբ, որ դեղի կունենա հայ ավետարանական առաջին եկեղեցվո մեջ։ Համերգի հայդակիրը կպարգանա տասական միջազգային երգահաններու Հենդելի, Մենդելսոնի, Բրիթոնի եւ դարբեր մշակույթներու ավանդական դարձած սուրբ ծննդյան հատուկ կորձեր է։ Նաև Battle Choir շիշերով հարաճ եկած երաժշտության ներկայացումը 12 երդասարտներով հետաքրքրական նորությունը կլա այս համերգին։ Բادرազմը կշարունակվի եւ Վաչե Բարսումյան գորոշե վերջնականորեն հաստատվիլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, իսկ Արմիս երգչախումբը կտատրի կորձել է։ Վերաբադվելի Ներսես Բալաբանյան 1987-ին, երբ վերաբադվելի Ներսես Բալաբանյան Միացյալ Նահանգներում մեջ երաժշտության եւ աստվածաբանության զույգ մասնագիտություններով իր ուսումը ավարտելով վերադառնա Բեյրութ, իրեն կվստահվի երգչախումբը վերագազմելու եւ ղեկավարելու աշխատանքը, ինչպես նաեւ երդասարտած կորձիչի պաշտոնը։ Բեյրութի այդ տագնապալի օրերուն շուրջ 50 երդասարտուհիներ պատրաստակամություն կհայտնեն ժամանակ դրամատրելու եւ երգչախումբի մաս կազմելու։ Փորձերու օրգը ճշտվի գիրագի գեսորեյետկը յուրաքանչյուր փորձ շուրջ 3 ժամ դեպավությամբ կստեղծվի հատուկ անձնախումբը խումբին դարբեր գարիկները հոգալու մտադրությամբ։ Արմիսի գողքին ծնունդ կառնե նաև մանուկներու երգչախումբը, որոնց մաս կգազմեն 35 մանուկներ, գիրագի օրերը ժամը 11-ին փորձի ներկայանալով։ Այս աշխատանքը սիրով հանձնկառնե երդասարտած կորձիչին Դիգինը Սևան Բալաբանյան։ Երգչախումբի անդամները մեծ դժվարությամբ, բայց ճանասիրությամբ փորձերուն կներկայանան։ Հաջորդական 2 տարիներու հարադեպ փորձերի հետ կձեռագրեն 3 համերգներ կազմակերպել, սակայն Լիբանանի քաղաքացիական պատերազմին պատճառով անոնց միայն մեկը գիրակորձվի։ 3 հունվար 1988-ի երեկոյան ժամը 6-ին Արմիս երգչախումբի ծննդյան համերգը դեղի կունենա Ժդեյդեի Լասաժես դպրոցի սրահի մեջ շուրջ 600 հանդիսատեսի ներկայությամբ։ Այս ծննդյան համերգին իր մասնակցությունը կբերի նաև մանուկներու երգչախումբը 3 երգերով։ Համերգը սկիզբ կառնե 2 երգչախումբերով 77 երգողներու մատուցմամբ ծննդյան հոգեբարար խմբերքով։ Հայդակիրը կընթանա Հիսուս Մանուկի ծննդյան պատմության դարբեր փուլերը ներկայացնող երգերու կատարմամբ։
Այսպես, հայդակիրը կսկսի երգերով, որոնք կնկարագրեն Հիսուսի ծնունդի սպասումը, ապա հրեշտակներուն ավետիսը հովիվներուն, անոնց այցելությունը մսուր, անոնց վկայությունը եւ հրճագումը փրկչի ծնունդին։ Ընդամենը 15 խմբերներով երկու երգչախումբերը կներկայացնեն հայկական երաժշտութենեն, գոմիդասի եւ դարբեր ասկերու երաժշտական կանցարանեն, գերմանական, ֆրանսական, անգլիական եւ ամերիկյան ծննդյան խմբերներ։ Համերգի ընթացքին դարբեր բաժիններուն սկիզբը Վերա Անդոնյան, Վարդուի Բալկչյան եւ Սոնյա Սիսլյան փեմին յետևեն խոսք եւ ընթերցում կգադարեն մադուսվելիք երգերու մասին։ Արմիսին տաշնագով գնգերակցի Հովիկ Սարգսյան, իսկ մանուկներու երգչախումբին Արի Սարգսյան։ Սինթեսայզերով Գարբիս Տերմենջան։ Այս համերգի մասին ճանասերի տխտագիծը կգրե։ Հայդակրի ավարտին ներկաները փունձապահարություններով արտահայտեցին իրենց քնահանդանքը ներկայացված համերգին։ Ապրիլյան ցերնակներու ծիրի մեջ Արմիս երգչախումբը ղեկավարությամբ Վերաբադվելի Ներսես Բալաբանյանին եւ Տաշնագի ընկերակցությամբ Սևան Բալաբանյանին հանդես կուկա 24 ապրիլ 1988-ին Նոր Մարաշի հայ ավետարանական եկեղեցու հանդիսասրահի մեջ դեղի ունեցող հանդիսության ընթացքին մատուցելով երկու երգ՝ Եգմալյան ով հայոց աշխարհ եւ Անուշավան Դերղևոնտյան Ուրենի։ Արմիս երգչախումբը Վերաբադվելի Ներսես Բալաբանյանի ղեկավարությամբ իր մասնակցությունը կբերե Քաչուչուն Չանից ընկերակցության հիմնադրության 65-ամյակի հանդիսությամբ, որ դեղի կունենա 12 մարտ 1989-ին Էշրեֆիեի հայ ավետարանական եկեղեցու մեջ։ Արմիս հանդես կուկա 3 խմբերներով՝ Ասված մեր Պերտնե հաստատուն, ով հայոց աշխարհ եւ Դերգեցո Տուզ հայս։ 1990-ին Վերաբադվելի Ներսես Բալաբանյանի հովվական ծառայության շրջանը գավարտի Բեյրութի մեջ, անգը հրավիրվի Անջարի հայ ավետարանական եկեղեցու հովվական եւ հայ ավետարանական երկրորդական վարժարանի դնորենի պաշտոններուն, զորս կվարե մինչեւ 1999։ Այս տարիներուն անգը հիմնե դպրոցի երգչախումբը, որ ելույթներ կունենա Անջարի, Բեյրութի, Հալեբի եւ Քեսաբի մեջ։ Վերաբադվելի Ներսես Բալաբանյան իր հովվական, գրթական եւ խմբավարական կորձնեության կողքին խորունգ սեր կդածե հայկական հոգեվոր արտի երաժշտության նկատմամբ։ Անգը հավաք է հայկական ժամանակագից հոգեվոր երգեր եւ եղանակներու ու ցայնաշարներու արձանագրությամբ երգերը բոլորին մատչելի դարձնելու կորձին գծերնարգե, որբեսի համակումարներու ընթացքին առաջնորդները եւ նվագողները ճիշտ կարենան սորվեցնել նոր երգերը։ Այդ երկարանը նոր երգ երկեցեք դիրոջ խորակրով 63 ցայնակրյալ երգերով առաջին անգամ կհրադարակվի Քաչուչուն Չանից միության կորզաթիր մարմնի չանկերով 1983-ին։ Նույն երկարանը ընդլայնված եւ սրբակրված գվերը հրադարակվի 1986-ին դարձյալ նախաձեռնությամբ Սուրիո եւ Լիբանանի հայ ավետարանական եկեղեցիներու քրիստոնեական Չանից կորզաթիր մարմնին, որբեսի կորզածվի բադանիներուն եւ երդասարտներուն գոմե հadouk պաշտամունքներուն եւ համակումարներուն ընթացքին։ Այս երկարանի օրինակները կսպարին եւ մեծ ընդունելություն կգտնեն աշխարհի 4 ցակերուն՝ Լիբանան, Բարսկաստան, Ֆրանսա, Ավստրալիա, Կանադա եւ Հայաստան։ Երկարանը բազմաթիվ նոր երգերով ջոխացած թիվով 103 կվերահրադարակվի 1996-ին։ Վերաբադվելի Ներսես Բալաբանյանի խմբագրական աշխատանքին մեծապես կսադարե Վերաբադվելի Նշան Բակալյան։ Այս աստվածահաջող կորձին իրենց աջակցությունը կբերեն նաև Սևան Բալաբանյան, Լորի Կերբաբյան, Լևոն Կարդաշյան։ Այս երդասարտած երկարանը մյուս երկու երկարաններու գողքին ամեն գիրագի կկորզածվի հայ ավետարանական եկեղեցիներու մեջ դեղի ունեցող պաշտամունքներուն ընթացքին։ Վերաբադվելի Ներսես Բալաբանյան 1993-ին գհիմնե նոր երգ նվագախումբը, որ ավելի քան 12 երգերներ հրավիրվելով գրանցնե հոգևոր եւ ասկային երգեր։ Այս խումբի նպատակն է հայ ժողովրդին հայկական արտի հոգևոր եւ հայրենասիրական երգեր ներկայացնել։ Այս համույթը հadouk պատկամ ունի մանուկներուն, բադանիներուն, երդասարտներուն եւ դարեցներուն, հրավիրելու զանոնք զասված ճանչնալու եւ վար բահելու հայու հոգին։ Անհաջորդաբար կհրաբարագե 8 խդասալիկներ։ Համույթի բոլոր անդամները այլազան նվագարաններ կնվագեն եւ երկեր մեներքիչներու գողքին։ Վերաբադվելի Բալաբանյան առաջնորդություն, մշակում, ստեղնային կորձիկ։ Վերաբադվելի Նշան Բակալյան փողային սրինգ, պարսասրինգ եւ սաքսափող։ Սևան Բալաբանյան տաշնակ եւ երգ։ Հուրի Դորա Ապարթյան երգ, Սարպիկ Էլեշյան երգ, Գարբիս Տերմեջյան ստեղնային, Վերաբադվելի Հրակ Կարագոզյան տաշնակ գիտար թմփուկ երաժշտական արձանագրություն եւ արտադրություն, Շահան Կիլաբյան տաշնակ գիտար բես թմփուկ, Գարին Հայդոստյան ճուտակ, Արեգ Կարագոզյան տաշնակ սաքսոֆոն թմփուկ, Արեն Տերմեջյան տաշնակ, Ժիլբեր Հովսեփյան երգ, Զաքար Կեշիշյան շվի։ Ունգընտրենք միասնապար հավատքս չեմ մոռանա երգը գդարողությամբ նոր երգ երգչախումբին։
10 տարի հետ 1999-ին, երբ Վերաբադվելի Բալաբանյան գավարդե Անջարի եկեղեցու ու դբրոցի մատուցած իր ծառայությունները եւ հովվապետական պաշտոնով վերադառնա Բեյրութ, իբրև հայ ավետարանական Էմանուել եկեղեցու հովիվ, գրգին գլծվի Արմիս երգչախումբը վերագանքնելու աշխատանքին։ Միաժամանակ անգսկսի ղեկավարել հայ ավետարանական Թորոսյան վարժարանի եւ Հայգազյան համալսարանի երգչախումբերը։ Մինչ այդ Արմիս երգչախումբի գործունեությունը դադրած էր եւ նախկին 45 անդամները միայն 6 հոգիներ մնացած էին համայնքի մեջ։ Պետք էր ծայրեն սկսել անդամահավաքի գործին։ Անգահավաքի անունները քիչ մեր աշտական գիտելիքներ ունեցող անձերու եւ երգչախումբի մաս կազմելու հրավեր նամակներ գղրգե։ 52 հոգի գոչին գանցան եւ այսպես անգսկսի մարզել նոր անդամները ու վերաշխուժացնել հիները։ 2000-ի նոյեմբեր ամսուն կսկսին փորձերը, որոնք դեղի կունենան գիրագի օրերը 2.5 ժամ դեպողությամբ։ Հավաքական մեջիկով Արմիս երգչախումբը իր խանդավառ ղեկավարի առաջնորդությամբ 6 ամիսներու հարադեպ փորձերի հետ քանտեսկուկա սրբազան համերգով շաբաթ 19 մայիս 2001-ին երեկոյան ժամը 8-ին Բեյրութի ամերիկյան համալսարանի Assembly Hall-ի մեջ Վերաբադվելի Ներսես Բալաբանյանի ղեկավարությամբ եւ Սևան Բալաբանյանի տաշնագի նվագակցությամբ։ Համերգը կազմակերպված էր Հայաստանի մեջ քրիստոնեական pedagogan կրոնորոշակման 1700-ամյակին առիթով եւ գվայելեր Լիբանանի Հանրապետության առաջին դիգին Անդրե Լահուդի նախագահությունն ու ներկայությունը։ Երկու բաժինները պակասած հայդակրի առաջին մասը ամբողջությամբ նվիրված էր հայ հոգևոր երաժշտությամբ։ Համերգը կսկսի պարապանություն Արսուրբ երրորդություն խմբերքով երկհոնի ընկերակցությամբ եւ հաջորդաբար կմատուցվի Գոմիդաս Քրիստոս Բադարակյալ Ømüryan գկալարվիմ Նարեգացի Հավուն Մեներկով Շողիկ Թորոսյան Բողոս Ջելանյան ով հոգվույ սիրող Քրիստոս Շնորհալի Նորձաղիկ Ømüryan հայուն կայլերքը Բալաբանյան Երգինքը մեր Աստղազարդ Մեներկող Սալփի Կելեշյան եւ Սրափողի ընկերակցություն Վերաբադվելի Բակալյան Բեդրոսյան Օրտներկ 1700 ամյակի Այս խմբերքը մասնավորապես խորինված է 1700 ամյակի առիթով Զարե arczepiskopos Ազնավուրյան ով Բարդիզման Մեներկող Շողիկ Թորոսյան եւ Եհովա առաջնորդեզիս Հայդակի երկրորդ բաժինով 50 հոգինոց Արմիս երգչախումբը կներկայացնե օդարալեզու հոգևոր խմբերքներ, իբրև արտահայտություն դիեզերական եկեղեցական կյանքի մեջ էկումենիկ հարաբերություններու կարևորության։ Անոնց մեջ կան փոքր կոհարներ, միջազգային երաժշտության դիդաններու հոգևոր երաժշտական գործեր են, Հենդելեն, Բրդեն եւ Բախեն։ Հենդել տակավորությունը պիտի մնա Հավիդյան, Բրդ կուպերգությանը ցանկացի, Բախ Հիսուսի տանցավը։ Մեծսն Մարտին, երբ այն խաչին ես կնայիմ, Մարոնից դաղմը, երկու սպիրիչուալներ պիտի բատմեմ Մեներկող Անտոմսալյան եւ հաստատ մնա։ Համերգը իր ավարտին կհասնի Արմիսի հորինած հոգեբարար հայրմերով, զոր հանդիսականները հոդնգայս կունգընտրեն։ Հայդակրեն դուրս երգչախումբը նաեւ գմադուցե Զարե arczepiskopos Ազնավուրյանի տաշնավորած Գիրիգյա խմբերքը ներկաներուն ցայնակցությամբ։ Արմիս երգչախումբը այս համերգը կգրկնի Հալեբի հայ ավետարանական Էմանուել եկեղեցու եւ Անջարի Հետվիկ սրահի մեջ հաջորդաբար շաբաթ 26 մայիս 2001-ին եւ շաբաթ 2 հունիս 2001-ին։ Այս սրբազան համերգի ընթացքին Արմիս եւ հայ եւ օդար տասական թե ժամանակագից հոգևոր խմբերքներով կներկայացնե հնաթարյան շարականներ, ավետարանական ավանդական հոգևոր երգեր եւ սպիրիչուալներ, նաեւ առաջին կատարումով Բեդրոսյանի Օրտներկ 1700 ամյակի խմբերքը եւ Բողոս Ջելանյանի ով հոգվույ սիրող Քրիստոս խմբերքը, որ կզարմացնե նույնինքն հորինող երաժիշտը, որ ներկա էր համերգին եւ առաջին անգամ լալով գունգընտրեր իր այս բարձ բայց կողդիկ հորինումը։ Արմիսը այս համերգի մասին աստագի տխտագիծը կգրե։ Որևէ երգչախումբ կատարողական որակական իր զարգացումը գաբրի փեմին վրա հաջորդական ելույթներու փորձառությամբ այս բարակային Արմիս հագարակ իր անտրանի ելույթով ներկայանալուն եւ համերգային փորձառության բացակայության ներկայացավ իբրև լավ պատրաստված մակուր երգեցողության դիրաբեդող հնչյունային թե ոճական փոփոխություններուն ջգունորեն հաղթահարող բազմացան բարձրաժեք երգչախումբը, որում պետք է կուրկուրալ եւ ապահովել անոր շարունակականությունն ստեղծագործական կատարողական անսայթակ ընթացքն ու վերելքը։ Արմիսի հաջողության գլխավոր կրավարանը եղավ անոր ղեկավարը Վերաբադվելի Ներսես Բալաբանյան, որուն երաժշտական հմտությունն ու բծախնդիր աշխատանքը մեծապես երևելի եւ արդյունավոր եղան։
Հարկելու ընկերներ, այսիսով վեշ կգտնե մեր այսօրվա լիբանանահայ խմբերքային արվեստի հայտակիրը, որ գրնակ դարձյալ ունընտրել, այցելելով Վանացայինի գայքեչի արխիվներու բաժինը, ինչպես նաև թիմադեդրի էջը։ Չարչացեր այդ գլան Կարաճիգա ինքշապտի գեսորի այդ ժամը 5-ին, ուր պիտի շարունակենք ներկայացնել Արմիս երգչախումբի խմբավարները։ Ցտեսություն։